Բարի երեկո, օր ծրագրի հիմնական թողարկման գլխավոր թեմաներն են. Հակառակորդը շարունակում է խախտել հրադադարի պահպանման ռեժիմը հակամարտ զորքերի շփման գծում։ Հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է շուրջ 530 կրակոց։ Հայաստանի Հանրապետության փոխարտ գործնախարարը վերահաստատել է հայկական կողմի դիրքորոշումը։ Անհնար է առաջընթաց ակնկալել Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության բանակցային գործընթացում, քանի դեռ չեն իրականացվել Վիեննայում և Սանկտ Պետերբուրգում ընդունված համաձայնությունները։ Երբեք հայկական կողմերը չեն խուսափել հանդիպումներից, միայն միակ ակնկալիքը, որ միշտ եղել է, որ այդ հանդիպումները պետք է լինեն արդյունավետ։ Փոխվարչապետն ու Արցախի թեմի առաջնորդը Ամերիկայի Միացյալ Նահանգներում շարունակում են հանդիպումները տեղի հայկական հեղինակավոր կազմակերպությունների պատասխանատուների հետ։ Իմ Արցախը խորագրով հեռուստամարաթոն 2016-ը տեղի կունենա Վաղը։ Տողի մելիքական ապարանքը աստիճանաբար իր դիրքերն է ամրապնդում Արցախի զբոսաշրջավայրերի ցանկում։ Այս տարի ևս շարունակվել են տեղանքի բարեկարգման վերականգնողական աշխատանքները։ Հայկական ավանդականի համադրությունը նոր սերնդի ճարտարապետության հետ, ազատամարտիկների պուրակի շնարարությունը շարունակվում է։ Նոյեմբերի 22-ի լույս 23-ի գիշերը Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է ավելի քան 30 անգամ։ Այդ ընթացքում տարբեր տրամաչափի հրաձիգային զինատեսակներից հայրենիքապահների ուղությամբ արձակվել է շուրջ 530 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը պահպանել են հրադադարի ռեժիմը և շարունակել վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Վաղը կայանալիք, Իմ Արցախը խորագիրը գրող հեռուստամարաթոն 2016-ին ընդառաջ Արցախի Հանրապետության փոխվարչապետ Արթուր Աղաբեկյանը և Արցախի հոգևոր թեմի առաջնորդ Պարքև Արքեպիսկոպոս Մատրոսյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներում շարունակում են հանդիպումները տեղի հայկական հեղինակավոր կազմակերպությունների պատասխանատուների հետ։ Արցախ պրեսի հաղորդմամբ Արցախի փոխվարչապետը և Պարքև Սրբազանը հանդիպել են Ամերիկայի հայկական համագումարի տնօրենների խորհրդի հետ։ Արթուր Աղաբեկյանը Արցախի կառավարության անունից իրագդագիտություն է հայտնել համագումարի ղեկավարությանը Արցախին մշտապես սատար կանգնելու համար։ Հանրապետության փոխվարչապետը ներկաների ուշադրությունն է հրավերել հարցերի այն շրջանակի վրա, որոնք ներկա փուլում առավել կարևոր են Արցախի անվտանգության և սոցիալ-տնտեսական զարգացման համար։ Կողմերը քննարկել են նաև Արցախի և Միացյալ Նահանգների միջև տնտեսական և քաղաքական բնույթի մի շարք հարցեր։ Ամերիկայի հայկական համագումարի պատասխանատուները կարևորել են Հայաստան Համահայկական Հիմնադրամի կողմից Արցախում իրականացվող ծրագրերը և այդ համատեքստում իրենց աջակցությունն են հայտնել հեռուստամարաթոն 2016-ին, որի այս տարվա հավաքագրված հասույթը կուղղվի Արցախի տուժած սահմանամերձ բնակավայրերի վերականգնմանը։ Փոխվարչապետ Աղաբեկյանը և Պարքև Սրբազանը հանդիպել են նաև Հայ Օգնության Միության Կենտրոնական Վարչության անդամների հետ։ Փոխվարչապետն ընդգծել է, որ այս տարվա հեռուստամարաթոնը ուղղված է հենց Արցախի սահմանամերձ բնակավայրերում ապրող և հակառակորդի վերջին անգրեսիայից առավել տուժած ընտանիքների աջակցությանը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են նաև Օգնության Միության կողմից իրականացվելիք մի շարք ծրագրեր։ Այցի շրջանակներում արցախյան պատվիրակությանը հյուրընկալել են նաև Ամերիկայի մի շարք լրատվամիջոցների խմբագրություններ, որտեղ Արթուր Աղաբեկյանն ու Պարքև Սրբազանը պատասխանել են Արցախի վերաբերյալ լրագրողներին տարաբնույթ հարցերին։ Դեկտեմբերի 8-ից 9-ը Համբուրգում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հնարավոր հանդիպման վերաբերյալ դեռևս հստակություն չկա։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպման ասել է Հայաստանի Հանրապետության փոխարտ գործնախարար Շավարժ Քոչարյանը, նշելով, որ անհնար է առաջընթաց ակնկալել Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության բանակցային գործընթացում, քանի դեռ կա պատերազմի վերսկսման սպառնալիքը։ Երբեք հայկական կողմերը չեն խուսափել հանդիպումներից, միայն միակ ակնկալիքը, որ միշտ եղել է, որ այդ հանդիպումները պետք է լինեն արդյունավետ։ Արդյունավետության մասը մենք կարող ենք դատել այն տեսանկյունից, որ առ այսօր առաջընթաց բանակցային գործընթացում չկա։ Ավելին, ներկափուլում անհնարին է սպասել առաջընթաց, քանի չեն իրականացվել այն, ինչ որ դուք նշեցիք, Վիեննայում և Սանկտ Պետերբուրգում համաձայնությունները, որովհետև անհնարին է ակնկալել առաջընթաց բուն բանակցային գործընթացում, քանի դեռ կա պատերազմի վերսկսման սպառնալիքը, քանի դեռ կողմերի միջև չկա վստահություն,
Քանի դեռ կրակում են, սադրանքներ են կազմակերպում շփման գծում, սա այն իրողությունն է, որ արձանագրվել էր Վենայում ապրիլյան պատերազմից հետո, եւ այդ ուղությամբ, այո, առաջին հերթին այդ ուղությամբ են պետ բանակցություններ, որպեսզի կրակի դադարեցման ռեժիմը, ամժանգպետ ռեժիմը, սինադադարելի ճիշտ ռեժիմը 94 թվականի, որպեսզի դա կյանքի կոչվի։ Թուրքիան ադրբեջանա-ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործում անելիք չունի, թերթերի միաձուլությում այս մասին ասել է Հույդա բյուրոյի հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի տնօրեն Կիր Ռոմանոյանը, մեկնաբանելով Ադրբեջանում Թուրքիայի դեսպանի հայտարարությունը, թե այդ հիմնահարցը ոչ միայն Ադրբեջանի, այլև Թուրքիայի խնդիրն է։ Ըստ Մանոյանի, նման հայտարարությունների բնույթը քարոզչական է, իսկ թիրախը թուրքաբնակ ադրբեջանցիներն են։ Ադրբեջանցիների ազդեցությունը Թուրքիայում մեծանում է, ուստի չի բացառվում, որ դեսպանը որոշել է հակակշռել իրավիճակը։ Այնուամենայնիվ, սա նորություն չէ։ Թուրքիայի ցանկությունը միշտ էլ ադրբեջանա-ղարաբաղյան հակամարտության կարգավորման մասնակցելն է։ Թուրքիան նույնիսկ Հայաստանի հետ հարաբերություններն է պայմանավորում Հայաստան-Ադրբեջան հարաբերություններով, նշել է Կիր Ռոմանոյանը։ Հույդա բյուրոյի հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի տնօրենի խոսքով հարցն անուղակի կարելի է կապել նաև Յակմիսկի խմբի ամերիկացի համանախագահի հեռանալու և գուցե նոր համանախագահի վրա ազդելու հնարավորության հետ։ Երեք մակի անվտանգության խորհրդում տեղի ունեցել բաց քննարկում միջազգային խաղաղության և անվտանգության ապահովում ջրային ռեսուրսներ, խաղաղություն և անվտանգություն խորագրի ներքո։ Քննարկման ժամանակ ելույթով հանդես է եկել նաև ՄԱԿ-ում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչը։ Դեսպան Զոհրաբ Մնացականյանը անդրսահմանային ջրային ռեսուրսները վստահության կառուցման կարևոր միջոց է համարել չկարգավորված հակամարտությունների պարագայում, այնինչ Ադրբեջանն ընտրել է Հայաստանի վրա ցեղ շպրտելու և մեղադրանքներ ներկայացնելու մոտեցումը։ Սարսանգի ջրամբարը, որն առանցքային նշանակություն ունի Լեռնային Ղարաբաղի տնտեսության համար, մեծապես գյուղատնտեսական և էներգիայի արտադրության տեսանկյունից, գտնվում է լղի իշխանությունների մշտական վերահսկողության ներքո։ Արցախի Հանրապետության իշխանությունները, որպես բարի կամքի դրսևորում, բազմիցս առաջարկել են ջրային ռեսուրսների համատեղ օգտագործման մեխանիզմ, ինչը ևս կարող է ծառայել որպես կողմերի միջև վստահության կառուցման միջոց։ Փոխարենն Ադրբեջանը նախընտրում է տարածել անհիմն մեղադրանքներ և կասկածելի ապացույցներ, որոնք ըստ էության և մեղմ ասած ապատեղեկատվություն են։ Խավիարային դիվանագիտությունն առաջ տանելու փոխարեն Ադրբեջանն ինքն իրեն և ողջ տարածաշրջանին մեծ լավություն առած կլնի, եթե անկեղծորեն ներգրավի համաձայնեցված ձևաչափի շրջանակում խաղաղության գործընթացում, ասել է Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչը։ Այսօր Հալեպում փակվել են հայկական վարժարանները, օրեր առաջ Հալեպի արևմտյան շրջաններում, որոնք կառավարական զորքերի հսկողության տակ են, հրթիռակոծմանը ենթարկվել դպրոցներից մեկը, ինչի հետևանքով ուսուցիչ և աշակերտներ էին զոհվել։ Ակտիվ հրթիռակոծման են ենթարկվում նաև Հալեպի արևելյան թաղամասերը, որոնք զինյալների վերահսկողության տակ են։ Սիրական բանակը նոր հայտարարություն է տարածել, կոչ անելով քաղաքի արևելյան շրջաններում գտնվող ահաբեկչական խմբավորումների անդամներին խաղաղ բնակիչներին չօգտագործել որպես կենդանի վահան ու թույլ տալ նրանց լքել այդ թաղամասերը։ Շարունակվում է Ստեփանակերտի ազատամարտիկների պուրակի շնորհարությունը, կապալառու ընկերության ղեկավարի խոսքով աշխատանքները ձմռան ամիսներին չեն դադարելու։ Հողալցման աշխատանքներից հետո մասնագետներն այժմ կառուցում են պուրակում նախատեսված շինությունները։ Ճարտարապետի համոզմամբ ազատամարտիկների պուրակ լինելու է մայրաքաղաքի ամենամարդաշատ զբոսայգին։ Այստեղ նախատեսված է ամֆիթատրոն, կանաչի գոտիներ, շատրվաններ, ժամանցի վայրեր ինչպես մեծահասակների, այնպես էլ մանուկների համար։ Ծրագիրն իրականացվում է Արցախի ազատամարտիկների միության և Երևանի քաղաքապետարանի համաֆինանսավորմամբ։ Ստեփանակերտի ազատամարտիկների պուրակը կառուցվում է ազատամարտիկների միության վարչական շենքի ու համար մեկ դպրոցի միջակայքում։ Ծրագիրն իրականացվում է Արցախի ազատամարտիկների միության ու Երևանի քաղաքապետարանի համաֆինանսավորմամբ։ Տարածքում նախատեսվում է ժամանցի մի ամբողջ համալիր։ Կապալարու կազմակերպության ղեկավարի խոսքով, քանի դեռ եղանակները բարենպաստ են, աշխատանքները շարունակում են դրսում, դրանք ձմռանը չեն դադարելու։ Անգամ հիմա, երբ տարված ուրտ եղանակ, մենք մի վարկյան անգամ կանգ չենք առնում, ունենք հատուկ ռուսական և հայկական արտադրության նյութեր, դրանք խառնում ենք շաղախի հետ ու այսպես շարունակում շինարարությունը, մի քանի օր հանգստանալու ենք ամանորին ու կրկին անցնելու գործին, այնպես ենք ծրագրել, որ ձմռան աշխատանքները կազմակերպենք շինությունների ներսում։
Ազատամարտիկների պուրակի շինարարությունն իրականացնում է պանտընկերությունը, վերահսկողությունն էլ Արցախի ազատամարտիկների միությունը։ Պուրակի նախագիծը հեղինակել է Նարինե և Գեղանի ընկերությունը։ Միքայել Սարգսյանի ներկայացմամբ պուրակը 3 մուտք է ունենալու վերածննդի հրապարակից, Թումանյան փողոցից ու կենտրոնական մարզադաշտ տանող աստիճաններից։ Երիտասարդ ճարտարապետը փորձել է հայկական ավանդականը համադրել նոր սերնդի ճարտարապետության հետ, ասում է այսպես պուրակն ավելի գրավիչ տեսք է ունենալու։ Ընդհանուր այգին ասեմ կազմում է մոտ 18,000 մետր քառակուսի, մոտ 1.8 հեկտար տարածքը, որտեղ կանաչապատ տարածքները ընդգրկված է մոտ 7,000 քառակուսի մետր։ Այգու կենտրոնական հատվածում նախատեսվում է շատրվան ջրային մակերեսներ անելու, այդ կենտրոնական հատվածում շատրվան, որը կլինի նորաձև նոր սերնդի շատրվան, այնտեղ լինելու է և պարող և երկող հետաքրքիր լուծումներով շատրվան է ունենալու։ Շինարար Սերգեյ Հարությունյանը վստահ է, աշխատանքների ամենադժվար փուլն արդեն անցյալում է։ Շինարարության սկզբում կառուցել են հնապատեր ու կատարել հողալցման աշխատանքներ, հիմա տարածքը վերածվել է ակտիվ շինհրապարակի։ Կապալառու ընկերության պատասխանատուն հիշեցնում է, դրանից առաջ լուծում է տրվել տարածքում ընդգրկված բնակարանների սեփականատերերի կեցության հարցերին և հետո միայն սկսել աշխատանքները։ Տարածքը տարբերվում է նրանով, որ այստեղ հողային շերտը հարթ չէր։ Նախապատրաստական մեծ աշխատանքներ են կատարել, հենապատեր կառուցել, մինչև 20,000 կորանարդ մետր շաղախ օգտագործելով։ Այսպես մենք առանձնացրել ենք ուրակի տարածքը համար 1 դպրոցից։ Տարբերությունը կազմում է մոտ 6 մետր։ Մեծ են նաև հողային աշխատանքների ծավալները, մոտ 22,000 կորանարդ մետր խիճ ենք ցանել և արդյունքում ունենք հարթ հրապարակ։ Ճարտարապետ Միքայել Սարգսյանը հիմա վերջնական տեսքի է բերում վերամշակված նախագիծը, մնացել են շինությունների ջեռուցման ու օդափոխության հարցերը։ Պուրակում լինելու է ամֆիթատրոն, սրճարաններ, կանաչ գոտիներ, ամառային ու ձմեռային խաղահրապարակներ երեխաների համար։ Հաշվի առնելով, որ զբոսայգին կոչվելու է ազատամարտիկների պուրակ, նախատեսվում է նաև ազատամարտի թեմայով լուծումներ։ Զբոսայգում նախատեսվում է սրճարաններ, բնականաբար մանկական սրճարաններ և մեծերի համար, այնպես ինկարել, որպեսզի ծառայի բոլոր մարդկանց ու բոլոր խմբերի համար ավելի ճիշտ։ Զբոսայգում կա ամֆիթատրոն, նստատեղերը մոտ 300 հանդիսատես է տանում։ Ստեփանակերտի ազատամարտիկների պուրակի շինարարության ավարտը նախատեսվում է 2017 թվականի սեպտեմբերին։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր։ Արցախի զբոսաշրջի վայրերի ցանկում աստիճանաբար իր դիրքերն է ամրապնդում զբոսաշրջային հալաֆային երթուղու կարևոր հանգրվաններից մեկը դարձած Տողի Մելիքական ապարանքը։ Մելիքը Եգանի նստավայրն ամեն տարի այցելուների նորություններով է դիմավորում բարեկարգման, վերականգնողական աշխատանքները շարունակվել են նաև այս տարի։ Տողի Մելիքական ապարանքն արդեն հասցրել է դառնալ Արցախի զբոսաշրջային հարավային երթուղու կարևոր բաղադրիչը։ Համալիրի աչքի ընկնող մասերից մեկը Մելիքական ապարանքի վերականգնված ընդունարանում տեղակայված թանգարանն է։ Թուրն է այս նիզակի, որ կա նիզակը սուտան արդեն ծայրն է նիզակի, որոնք որ շատ հին, իրանք շատ հին են։ Թանգարանում պահվում են հիմնականում ապարանքի տարածքի պեղումների ընթացքում հայտնաբերված նյութերը, որ դրանք տարեստարի ավելանալու են, բոլոր հիմքերը կան։ Տողի Մելիքական ապարանքում պեղումներն ու վերականգնողական աշխատանքները տարիներ առաջ են սկսվել և դեռ շարունակվում են։ Անցնող ամեն տարին այս համալիրում մի նորություն է ավելացնում, այս տարին էլ բացառություն չեղավ։ Այս տարվա աշխատանքները ընթանում են ընդհանուր արգելոցի տարածքի բարեկարգման ուղղությամբ և իրականացում են պեղումներից ի հայտ եկած պատերի կոնսերվացման աշխատանքները։ Մոտորապես 14 միլիոն դրամ հատկացվել է այս տարի բարեկարգման աշխատանքների իրականացման համար։ Հիմնականում աշխատանքները իրականացվել են այն հատվածներում, որոնք բնակլիմայական պայմաններից գտնում են վթարային վիճակում։ Դա հետ միաժամանակ որոշ հատվածներում կառուցվել են հենապատեր և առվակ, ջրատար առվակներ։ Ներկապահին իրականացնում ենք թուլացած հատվածների վերականգնման աշխատանքները։
Տարածքի բարեկարգման հետ նաև որոշակի վերականգնողական աշխատանքներ են իրականացվում։ Աշխատանքների ընդհանուր տրամաբանությունը որոշում է Տողյուղի պալատական համալիրի և շրջակա միջավայրի վերականգնման և բարեկարգման նախագիծը։ Այս օրերին Տողում իրականացվող աշխատանքները այդ մեծ նախագծի մի մասն են կազմում։ Վերականգնվում է համալիրի տարածքում եղած օժանդակ շինություններից ևս մեկը, իր կամարակապ դուռ պատուհաններով, որմնախորշերով և տնտեսական նշանակություն ունեցող դետալներով։ Հինքը Տողումների ժամանակ հայտնաբերել են, հինքի վրա սկսել վերանորոգել ու հինգ տեսքի դերել Տողը, չկան որ շինություններ ա եղել։ Միջև աշխատանքները բնակել չեն կարող, որ բնակում են Տողցիները, սեղ կողքները բնակել չեն կարող, մարդիկ ապրում էին։ Ընդ որում իրականացվող աշխատանքների հետ ամեն տարի համալիրում նոր էլեմենտներ են բացվում, որոնց մշակումը և բարեկարգումը արդեն հաջորդ տարիների ծրագրերում կլինեն։ Բարեկարգման աշխատանքներ են իրականացվել նաև Արգելոցի վերին հատվածում, Թանգարանին հարող տարածքում։ Ընդամենը 1-1.5 ամիս առաջ այս հատվածը բոլորովին այլ տեսք ուներ։ Այս հատվածը կատարվել է այս երկու պատերի շինարարությունը, դիմաց պատը որպես պատի շարունակություն, այս մի պատն էլ որպես հենապատ։ Պատերը կատարվել են նույն ոճով։ Կատարված աշխատանքները այցելուներն են գնահատում, հիմնական մասը Հայաստանից են և Ռուսաստանից, սակայն տպավորությունների գրքում արված գրառումները հուշում են, որ աշխարհագրությունն ավելի լայն է, Եվրոպայից, Ամերիկայից, ոմանք մեկ այցելությամբ չեն բավարարվում։ Եղել են շատերը, որ ասենք երկրորդ տարին որ ներկայանում են գալիս այստեղ։ Այս հուշարձանը համեմատաբար վերջերս է համալրել Արցախի սպասարկվող զբոսաշրջավայրերի ցանկը և այսօր Արգելոցի կարգավիճակ ունի։ Վերականգնմանը զուգահեռ շարունակվում են նրա հանրահռչակման աշխատանքները, դրանց շարքում կարևորներից մեկը արցախյան գինու փառատոնն է, որն արդեն հերթական տարին Մելիք Եգանի ապարանքում է անցկացվում։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Մոսկվայի Տրեցյակովյան պատկերասրահում հուլիսի 29-ից նոյեմբերի 20-ը անցկացված մեծ ծովանկարի Չովանես Այվազոսկու ցուցահանդեսը գերազանցել է Վալենտին Սիրովի ցուցահանդեսի ռեկորդը, այն գրեթե 600 000 մարդ է այցելել։ Այվազոսկու աշխատանքների ցուցադրության առաջին իսկ օրերից պարզ դարձավ, որ հանրության հետաքրքրությունն ավելի մեծ է լինելու, քան Վալենտին Սիրովի հաջողված ցուցահանդեսի դեպքում։ Զանգվածային աջիոտաժի բացասական հետևանքներից թանգարանին հաջողվեց խուսափել նորամուծությունների շնորհիվ։ Առաջին անգամ պատկերասրահի աշխատանքում Այվազոսկու ցուցահանդեսի համար մշակվել է այցելությունների սեանսների համակարգը, ներմուծվել տոմսերի նախնական վաճառքի մեխանիզմը թանգարանի կայքում և տոմսարկղներում փոխանցումը 10-ը։ Կիոկուշին կարատեի հանրապետական մարզադպրոցի սաները նոյեմբերի 16-ին մասնակցել են Հայաստանի հանրապետության առաջնությանը։ Երևանում իրենց ուժերն են չափել Հայաստանի բոլոր շրջանների Կիոկուշին կարատեի մարզադպրոցների սաները։ Արցախից մեկնած 26 մարզիկներից 16-ը գրավել են մրցանակային տեղեր։ Կոկուշին կարատեի Հայաստանի առաջնությունը մեկնարկել է նոյեմբերի 16-ին, Արցախից առաջնությանը ներկայացել է 26 մարզիկ, մրցաշարին էլ ընդհանուր առմամբ մասնակցում էին 400-ից ավելի մարզիկ։ Տարբեր տարիքային խմբերում և կաշային կարգերում մեր մարզիկներից 16-ը Արցախ են վերադարձել մեդալներով։ 5-ը զբաղեցրել է առաջին տեղ, 5-ը զբաղեցրել է երկրորդ տեղ և 6 հոգի զբաղեցրել են երրորդ մրցանակային տեղ։ Արդյունքներից բնականաբար գոհ ենք, կարող են նաև մեր արդյունքները ավելի լավ լինեին, դրա համար կա և օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ։ Ես շատ գոհ եմ կազմակերպված աշխատանքից, շատ գոհ եմ Հայաստանի ազգային ֆեդերացիայի առաջնությանը մասնակցել են Հայաստանի գրեթե բոլոր մարզերը, 10 մարզի ներկայացուցիչ, քաղաք Երևանը և Արցախը։ Առաջնությունը տպավորիչ էր, նախ մենք ունեցանք առաջին անգամ աղջիկ չեմպիոն և երկրորդ մեր թիմի մարզիկները եզրափակիչ հանդիպմանը դեմ առ դեմ ելան։ Արդյունքն այդքան էական չէր, գլխավորը սեփական ուժերի գնահատումն էր։ Ես առաջին անգամ մասնակցեցի Հայաստանի առաջնությանը, ինձ համար շատ դժվար էր մասնակցել Հայաստանի առաջնությանը, նրանք մասնակցում էին 4 աղջիկ, նրանք ինձանից տարիքով մեծ էին, 15-16 տարեկաններ էին ու լսեցին մարզիչին և կարողացա հասնել իմ նպատակին։ Եզրափակիչ մենամարտում հանդիպել եմ իմ թիմակից Ավետիսյան Դավիթի հետ, շատ դժվար էր կողմնորոշվում մասնակցել այդ մենամարտին, թե ոչ։ Հարցրեցի իմ մարզիկին և նա պատասխանեց, որ պետք է մենամարտեք իրար հետ և թող խաղթի ուժեղը։
Սուսադրական պարապմունքի ընթացքում մարզի 20-ին ներկայացրել է մրցանակային տեղեր զբաղեցրած մարզիկներին։ Փոքրիկ կարատեիստները ուշադիր հետևում էին չեմպիոններին, ձգտումը նմանվել նրանց մեծ է։ Հաջորդ տարի էլ մրցանակակիր մարզիկների մի մասը մեկնելու են աշխարհի ու Եվրոպայի առաջնություն։ Նախ շնորհակալություն կայացնեի մեր մարզիկներին և մարզիչներին իրաց կատարված այս գործի համար, քանի որ եղել են ծանր մարտեր, դժվար մարտեր, և Հայաստանի մարզիկները, և մենք պատրաստ էին ամեն ձևի, ամեն ինչին, և ցուցադրեցին այն, ինչ որ իրաք սովորել են, և հասան իրաց նպատակներին։ Արցախի Կյոկուշին կարատեի ֆեդերացիայի գլխավոր մարզիչ Արթուր Արուշանյանը երկու մարզիկների հետ այժմ նախապատրաստում են օրերս Հոլանդիայում նախատեսվող Եվրոպայի առաջնությանը։ Հարություն Մկրտչյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Հանրապետության կառավարության առընթեր արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից տեղեկացնում են, որ լղը տարածքում բոլոր ավտոճանապարհներն անցանելի են։ Ժամը 19-ի դրությամբ անխափան են գործում Ստեփանակերտ Գորիս և Քարվաճար Սոտք միջպետական մայրուղիները։ Այսքանը դուք դիտում եք օր ծրագրի հիմնական թողարկումը։ Բարի գիշեր։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամացություն առանց տեղումների եղանակ, վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հյուսիս արևելանքամի։ Օդի ջերմաստիճանը՝ գիշերը 4-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն։